Բան Մարկերյան մի հատ բան էլի, դա Ամիրյան փողոցի վրա, որ այդ բանը էլի, համայնքային հողի վրայից վերջացանք բաները, ինքնական շինությունները, հիմա բազմաբնակարան շենքերի վրա են բանանում էլի սարքում։ Այդ Ամիրյանի հետ կապված ինչ կա, պարոն Ուկասյան, ինչ են կարելի։ Պարոն քաղաքապետ, սեփականության վկայական ունի, բայց ընդհուրտություն չունի։ Երկու անգամ կասեցվել է, չէ, սեփականության վկայական ինչ ունի, կտուրին սեփականության վկայական ունի, հա, եւ երկու անգամ կասեցվել է եւ հասարակականի կողմից եւ կենտրոն վարչական շրջանի աշխատակիցների կողմից։ Չէ, կասեցվել է, բայց դրված է դա, հիմա 5 անգամ կկասեցնենք, չգիտեմ, գիշերով կդնեն կամ առավոտով կդնեն, ուտես չեն կարելի կրակնենք ընդեզեր։ Ամիրյան փողոցի վրա կարելի այդքան չսիրել Երևան, ես չեմ պատկերացնում էլի։ Ինչա թե մի քառակուսի մետր բուտկա ավել ունենա, չուլան դնեն ընդե Երևի էլի, զիբիլը լցնեն այդ իրենց բանի մեջ։ Պարոն Մարկերյան, մի հատ բան էլ ուզում եմ հասկանամ, էլի այդ որ անում են այլ քաղաքացիների, հա, այդ բազմաբնակարան շենքի մյուս բնակիչների իրավունքները չի խախտվում։ Պարոն քաղաքապետ, կարող է խախտվում, հա, այդ բնակիչները իրենց իրավունքի պաշտպանության համար, սակայն պետք է դիմեն ինքնուրույն։ Այսօր պարոն Ուկասյանի հետ հասարակությունների փաթեթը կնայենք, իմ կարծիքով մի լուծում կգտնենք։ Մենք տեղյակ եք, որ նաև օրենսդրական նախագիծ ունենք այս բարձրացած հարցի կարգավորման համար, որը դեռ քննարկման փուլում է։ Այս պահին կփորձենք ինչ-որ միջանկյալ լուծումով մի բան կազմել։ Պարոն Մարկերյան, միջանկյալ լուծում գտեք, ամբարձի չտարեք ապամոնտաժը գետի Ամիրյանի վրայից։ Պարոն Ուկասյան, ինչա պետք ասեք, ես անձամբ կգամ ընդ ասեք ինչա պետք, ես անձամբ կգամ այդ քաղաքացուն տենամ խի այլանդակում քաղաքը։ Պարոն քաղաքապետ, իրականում ես ուզում եի քննարկել ձեզ հետ, նիստից հետո մենք քննարկենք, հա։ Այո, քննարկենք, եկեք ամբարձի չտանենք, անենք, ինչը պետք է դատի տան, թո դատի տան ինձ, ես անձամ կգամ, թո ինձ դատի տան, որ բան եմ անել, անուն ինչը, բազմաբնական շենքի վրա էլ ինչ-որ բան է սարքում, բուտկա, ուրիշ ոչ մի բան չեմ կարա դրան ասեմ, բուտկա է սարքում, չի կարելի չսիրել այդքան քաղաքը մեր։